Ալո։ Պապինս քո օգնությունն է պատկ։ Հա, բալեսասա, որտեղ ես։ Պապ, ես երեխուն Սպարտակի մոտից վերցրել եմ ու փախել, ու հիմա չգիտեմ ինչ անեմ։ Այն որ երեխուն վերցրել ես, բալես, այդ արդեն լավ է, բայց որ վախենում ես ու դողում ես, այ դա հեչ լավ չի։ Պապ, ես վախենում եմ, որ Սպարտակն իմանալուն պես, որ երեխուն տարել եմ, կգա մեր տուն։ Դրա համար չեմ կարող տուն գնալ, ես չեմ ուզում Սպարտակը նորից երեխուն վերցնի։ Բալես, Էմիլի ջան, հիմա դες ինչ ես անում։ Ուրեմն մի փոքր հավաքում ես քեզ, հանգստացի, ու հիշի, որ քեզ այդ երեխան կա, Բալես։ Ես քեզ օֆիսում սպասում եմ։ Եղավ, Բալես, ես քեզ խոստանում եմ, որ Սպարտակ Բալայանը քեզ ոնց էլ փնտրի, հաստատ չի գտնելու։ Մենակ դες զգույշ, Բալես։ Հանգստացի ու հիշի, որ քեզ այդ երեխան կա։ Եղավ։ Դե դավայ, Բալես։ Դավայ։ Ահա։ Ես արդեն վատ չի։ Ոնց որ թե սկսում եմ հաղթանակներ տոնել։ Յուրի Բալայան։ Լավ, լավ, վատ չի։ Թող Աստված ինձ իմ սրտով տա։ Ես ուրիշ բան չեմ ուզում։